Հանուն Հոր եւ Օրդվոյ եւ Օգուին Սրբո, ամեն։ Ողջույն ցեզի սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Ժամանակին Հրոմի մեջ կաբրեր աշխարհահռչակ թարփինը, երկաթակորցը։ Իսկապես անոր հրճակը, համբավը ամբողջ աշխարհի մեջ տարածված էր, որպես անզուգական հմդություններու դեր անցմը։ Ինչ որ իր թարփնոցի մեջ, իր խանութի մեջ կպատրաստվեր, ան գոդրում էր, կարելի չէր գոդրել։ Անոր համար մեծ հարկան կվայելեր անոր աշխատանքը, մինչև իսկ հերավոր շուկաներու մեջ հնդրված էր, ու երբ անոր խանութեն քործը դուրս գար, ամմիջապես գծախվեր։ Դժբախտաբար Հրոմը գենթարգվի թշնամիներու հարձակումին ու պատերազմի ընթացքին գբարդվի։ Թշնամիները Հրոմի երևելի անցերեն 30 հոգիներ գծեր պակալեն, որոնց մեջ կգտնվեր նաև այս թարպինը, երկաթակորձը։ Եվ շղթայակապ ծերնաշղթաներով եւ իրենց վիզը, ծերքերը, ոտքերը կապելով կքաշկրդեն մինչև լերան բարձունք, որբեսի անգևար վարնեդեն, եւ գենթանիները, անասունները, քազանները զանոնք ուդեն։ Երբ կգտնվեին լերան բարձունքի եզրին, 29 հոգիները, այդ 30 հոգիներեն, գսկսին լալ, ջչալ, միայն մեկ հոգի գար, որ չեր լար, այն անալ թարպիններ, երկաթակորձներ։ Երբ իր փախտագիցները գտեսնեն, որ թարպինը չի լար, զարմացած կարծեն, ինչպես այսպես խաղաղ գրնաս մնալ, երբ քիչ ետ մեզ պիտի գցեն, պիտի նետեն այս լերեն վար, և քազաններու գեր պիտի թարնանք, ինչպես տուն գրնաս այսպես հանթարտ մնալ։ Եվ թարպինը գսե, մի վախնակ, դուք գիտեք, որ ես հրճակավոր թարպին եմ, ես բազմաթիվ գաբանքներ ու ծերնաշղթաներ շինածեմ իմ ամբողջ կյանքիս ընթացքին, հետևաբար շատ լավ գիտեմ շղթաները քագելու ձևը։ Երբ մեզ վարն է դեն, ես ինքս կազադեմ և ապա փոլորուտալ կազադեմ, և հանքիստ ոչ քազանները գրնամ մեզ ուդել, ոչ մեկ բան չի պատահեր, հանքիստ գեցեք։ Թարպինին այս խոսքին վրա մնացյալ շղթայագապ մարդիկը կհանգստանան, կմխիթարվին, կզորանան, որ շուտով պիտի ցերպազատվեին այդ շղթաները։ Եվ իսկապես, երբ զիրենքիչ հետ լերան բարձունք են վարգն էդեն, ամեն մեկը ինգզինք քաշկրդելով մի գերբ ձևով մը կհասնին այս թարպինին մոտ։ Երբ կհասնին թարպինի մոտ այն հույսով, որ թարպինը թե ինգզինք պիտի ազատեր, թե իրենց շղթաները պիտի քագեր, գտեսնեն, որ թարպինը նստած մանուկի պես գուլար, բոլորն զարմացած կսեն, ինչ պատահեցավ քեզի, քիչ առաջ լերան բարձունքին թում մեզ կմխիթարեիր, երբ մենք գուլայինք, կհանդարտեցնեիր, իսկ հիմա թում գուլաս, ինչ է պատահած։ Թարպինը արցունքներու մեջ կսե, երբ մոդեն ուսումնասիրեցի այս շղթաները, դեսա, որ անոնց վրա իմ աշխատանքի գնիքս կա, տրոշմը կա, այս շղթաները ես պատրաստած եմ։ Եվ ցավը այն է, որ իմ պատրաստած շղթաներս անգոդրում են, անգարելի է, որ գոդրվին, նույնիսկ ես չեմ գրնար զանոնք քագել կամ գոդրել։ Հետևաբար մեր այստեղ են փախուստը անգարելի է, մեզի կմնա գեր թարնալ վայրի քազաններում։
սիրելի եղբայրներ եւ քույրեր այս պատմությունը պատմությունն է յուրաքանչյուր աշխարհիկ մարդուն որ այս կյանքին մեջ մեղքերու մեջ ապրելով առանց խոստովանանքի առանց զղջումի դժբախտաբար իրենք իրենց շղթաներն է որ գգաբեն իրենց հոգին վրա եւ այլևս ազատում չունին դժբախտաբար շատեր այսօր այս կյանքի մեջ իրենց ցերկով իրենց մահվան ու դատաբարդության վանթագը գշինեն վանթագը որ ոչ ելք ունի ոչ ազատում ունի եւ այսպես մեղքեր ու շղթաներուն տակ ջնշվելով դժբախտաբար երբ այս կյանքի մեջ ֆիզիկապես կմահանան անոնց հոգին այնքան ծանրաբեռնված է մեղքեր ու շղթաներով որ դժբախտաբար հավիտենապես կգործվի մտածենք մենք որ մեղքը ինչ ահավոր շղթա է մեր հոգին վրա դեր Հիսուս Հովանեսի ավետարանի 8-րդ գլխու 34-րդ համարի մեջ գսե լավ գիտեք թե ով որ մեղք կգործե ծարա է մեղքին այսօր մարդիկ հաջույքով մեղքեր կգործեն գարձելով որ իրենց հաջույքներ այդպես կփավարարվին սակայն չեն գիտեր որ դժբախտաբար չեն անդրադառնար որ մեղքը ահավոր դիրագալ է Մեղքը քերի գդարձնե մարդս եւ զայն շղթայով գամրացնե։ Եվ սիրելներ մենք է որ մեր ցանկին ամմիտ ցանկին ամմիտ աբրած վարքին բաճարով մեղք երբ կգործենք մենք մեզ շղթաներու դակ դրած կլանք։ Բողոս արաքյալ գխոսի թե իր մարմնի մեջ դարօրինակ ուրիշ սովորություն մգա որ զինք մեղքին կարաչնորդ է անպայման այս մասին կարդացեք հրոմայեցիներու նամակի 7-րդ գլխու 14-րդ համարը մինչև ավարդը բայց կուզեմ հետևյալը կարդալ 23-րդ համարը գսե արաքյալը իմ մարմնիս անդամներու մեջ կտեսնեմ տարբեր օրենք մը որ իմ մտքիս ընդունած օրենքին թեմ կպատերազմի եւ զիս քերի կբահե մեղքի օրենքին որ իմ անդամներուս մեջ է զիս քերի կբահե մեղքի օրենքին երբ որ սիրելներ մեր միտքը աստծո մեջ գերացնենք աստծո պատվիրաններեն գերացնենք բնականաբար մեր մեջի այդ մեղքի հին մարդը գլուխ կծծե ու մեզ հարցյալ մեղքի մեջ գաբանքի մեջ կբահե չեք տեսած հաջախ մարդիկ կան օրինակ արբեցողները Իրենց սկսես որ ինչու համար գխմես թաթրեցուր խմելդ կամ ծխողները գսես թաթրեցուր ծխախողդ խոդդ գսե չեմ գրնար գաբված եմ փարը գաբված եմ գաբանքներ են սիրելներ որ մեղքը գնե դե մեր վրա երբ որ փանեմը գախյալ ես այլևս անորի ենթակա ես գախվածությունը ահավոր փան է մեկը գրնաս սիրելներ խմիչքի գախվածություն ունենալ Մյուսը ծխախոտի, մյուսը քնումներ, շոպինգներ անելու, ուրիշը դեսակ-դեսակ մեղքերու, այս բոլորը սիրելիներ միայն դերը գրնա մեզ ազատել, այս բոլորեն։ Հիսուս կսե, Թարցիալ Հովանու ավետարանի 8-րդ գլխու 36-րդ համարին մեջ։ Արդ, եթե որդին ձեզ ազատե, այնադեն իրապես ազատ պիտի ելակ։ Միան աստուծո որդին կրնա մեզ ազատել սիրներ, մեր շղթաներեն, մեր գապանքներեն։ Եվ եթե այսօր այս կյանքի մեջ որտեղ շունչ ունինք, չազատինք այդ շղթաներեն, այդ գապանքներեն, դժբախտաբար հավիտենական կյանքի մեջ, շղթայվելով այդ շղթաներով դժոխքի գրագի մեջ մտնանք։ Տեսեք 107-րդ սաղմոսը, Սկանչելի սաղմոս մնե թե ինչպես կարելի է նեղություներու մեջ աստուծո ապավինել եւ դուրս գալ այդ շղթաներեն։ Մի դի գարտամ ցեզի 10-ն 16 համարները
Սաղմոսակիր հետևյալը գսե։ Նախ ցույց կտա, թե ինչպես մարդ մեղքերու մեջ գշղտայվի եւ ինչպես կարելի է այդ շղտաներեն ազատիլ, քանի թեր ողջ են։ Գսե։ Ուրիշներ մահաստվեր խավարի փնագիչ դարձան, փանդերու խորը շղտայագապ չարչարվելով, որտեւ աստուծո պատվիրաններուն ընդիմացան արհամարելով բարձրյալին գամքը։ Երբ աստուծո գամքը կար համարենք, մեղքերու մեջ կինանք ու գշղտայվինք։ Դաժանագիր աշխատանքով անոնց հոգին ճնշվեցավ, դգարացան եւ ինգան, եւ չգար մեկը, որ օգներ։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այդ տարբինը խոստացավ ընկերներուն, որ ես իմ շղտաներս արձակեմ, քագեմ, հետո գուկամ ձեր շղտաներն էլ արձակեմ։ Երբ որ մեկը մեղքի շղտաներու մեջ չի գրնար ուրիշին մեղքեր արձակել, չի գրնար ուրիշը ուրիշներուն օգնել, երբ որ դու ինքզինքը չես գրնար օգնել, իրենց նեղության մեջ դիրոջ աղաղագեցին եւ դերը զանոնք փրկեց իրենց անձկություններեն, զանոնք դուրս բերավ մահասվեր խավարեն փշրելով անոնց սկավանքները։ Կուզես ազատիլ, քու մեղքերու հոգեգան այդ գաբանքները չխտաները, սիրելի եղբայր, կուզես ազատիլ, սիրելի քույր, դիրոջ թիմե, աբաշխարությամբ, արցունքով, խոստովանությամբ, ինքն է որ շղտաները կփշրե։ Հետևաբար թող գողություն հայտնեն դիրոջ իր սիրույն համար, մարդոց համար իր գադարած սկանչելի գործերուն համար, անիգա բղինցե թարբասներն իսկ փշրե, գգորդրդե փանդին երկատ, երկաթե փականքները։ Դերը գրնա սիրելներ այդ բոլորն էլ։ Ադորամար Հովանես Արաքյալ, առաջին Հովանեսի նամակի առաջին գլխու 9-րդ համարի մեջ կսե, եթե խոստովանինք մեր մեղքերը, վստահ եղեք, թե Աստված, որ արդար է, բիդի ները մեր մեղքերը և մեզ բիդի սրպե մեր բոլոր անիրավությունները։ Հույս ունինք, սիրելի եղբայրներ, հույս ունինք, սիրելի քույրեր, հույս ունինք այդ մեր գաբանքներեն, մեղքի գաբանքներեն ցերպազատելու, հույս ունինք, որ այդ շղտաները փշրվին, բայց մենք չենք կրնար մեր իսկ ստեղծած շղտաները քագել, անոնք անգոդրում են։ Միայն մեկ հոգի գա, որ գրնա այդ շղտաները մեզ ցերպազատել, անալ դեր Իսուս Քրիստոսն է, որ խաչին վրա կամվեցավ, իր արյունը տապեց, որպեսի մեզ շղտաներեն ազատել։ Թիմենք իրեն և դերը անպայմանորեն պիտի ազատե մեզ։ Աղաղակենք իրեն սրբությամբ, խոստովանինք մեր մեղքերը և դերը սիրելներ դուրս պիտի բերե մեզ բոլոր տեսակի գաբանքներեն ու շղտաներեն։ Ամբողջ սրտով կաղոթեմ, թե իմ անձիս համար, թե իմ ընտանիքիս համար, թե մեր ազգին համար, թե ծեզմե յուրականչուրին համար, որ իսկապես դեր Հիսուս Քրիստոսի սուրբ արյան զորությամբ արձակվինք մեղքերու գաբանքներեն, մեղքերու շղտաներեն, թող պշրվին այդ շղտաները, և մենք կարողանանք ազատ հոգիով սրբությամբ դերը պաշտել։ Աստված ձեզ առատապես թողորտնե, բարի և օրհնյալ ձեր բոլորին։ Ամեն։